Վարդան Մինասյանը բոլորը դիտեք, ցանկացած նորմալ մարդ է, անաճոխ խաղից հետո հուզված, ընկճված, միգուցե նաև մարդկային օրեն ինքը ճիշտ է, որովհետև երեք խաղ անընդմեջ պարտվել ենք, Վարդան Մինասյանը երեք ներկայացրել է ինձ հրաժարական, և ես իհարկե իմ կարծիքը ասել եմ ու մերժել եմ, բայց այնուամենայնիվ այսօր գործադիր կոմիտեն քննարկեց և նույնպես մերժեց դրա հրաժարականը, բացի ոչ միայն մերժեց, նաև ես ներկայացրեցի, նորից գործադիր կոմիտեն հաստատեց Վարդան Մինասյանին Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարտչի պաշտոնում։ Ինչի համար ես մերժեցի, ես հիմա ձեզ կասեմ, իհարկե ես ինքս ամենամեծ այդ առումներով անաճոխ խաղերից հետո քննադատն եմ և պահանջող մարդն եմ, քանի որ ես խնդիրը իդրե հավաքականի առաջ և այդ խնդիրը իրականում ծախողվեց, ես գտնում եմ, որ Վարդան Մինասյանը այդ հարցում մեղք չունի, եթե Վարդան Մինասյանը լիներ ոչ պրոֆեսիոնալ, ոչ աշխատասեր, ոչ նվիրված իր գործին և չընդունում էր ազգային հավաքականի ֆուտբոլիստների կողմից, իհարկե ես կընդունեի նրա հրաժարականը, բայց Վարդան Մինասյանը մեղավոր չի, որ հավաքականը երեք խաղ անընդմեջ չի կարողանում տարբեր պատճառներով, օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով ամբողջ կազմով հանդես գալ, և ես գտնում եմ, որ ճիշտ չի, որ մեր մարզիչը, որը ստեղծել է լավ կոլեկտիվ, լավ հավաքական, ունի խաղային ձեռագիր, ու այս պահին լքի հավաքականը, քանի որ մենք ունենք ծրագիր և այդ ծրագիրը պետք է իրականացնենք։ Ինչքան ես տեղակ եմ, Վարդան Մինասյանը չի ասի, ես ոչ մեկը իմ առաջ խնդիր չի դրել, Վարդան Մինասյանը ասել է, ես նման բան չեմ ասել։ Իրականում Վարդան Մինասյանը, ես կարծում եմ, ինքը ճիշտ չի արել, որ նման արտահայտություն արել, ու մարդկայինորեն հասկանում եմ, ինքը շատ հուզված է եղել, խնդիրը միշտ էլ բոլորդ գիտեք, ես եմ դրել և չեր կարա նման բան լինել, որ հավաքականը ինքը տուրիստական գործակալությունը, որ հավաքվեն մանգան ու գնան, այդ դեպքում ինչի համար ենք խաղում, այդպես բան չի կարա լինի։ Ուղղակի պայտակ ես էլ չեմ կարում հասկանամ, դա Վարդանին նման չի, ինքը նման բաները ասել, ու խնդրում եմ ուղղակի փիլիսոփայերեն մոտենաք, դրա չկարճեք այդ բառերից, խնդիրը միշտ էլ եղել հավաքականի առաջ, նամանավանդ այս անգամ հատկապես, որ պարտադիր պետք է անցնենք և մասնակցենք Բրազիլիայում տեղի ունեցող աշխարհի առաջնությանը, ուղղակի մենք հիմա հայտարարում ենք մեզ ձախողվել են։ Հայկական ֆուտբոլը պետք չի վերականգնել, հայկական ֆուտբոլը վերականգնված է, արմատական փոփոխություններ էլ հեչ անհրաժեշտ չի, ուղղակի մեր հավաքականին, մեր վնասվածներ ունեցող և որակազրկված ֆուտբոլիստները պետք է ընդգրկեն հավաքականի կազմ, լիարժեք հավաքականը հավաքվի այդ 23 ֆուտբոլիստը և մենք կարգավորենք բոլոր խնդիրները։ Իհարկե կան թերություններ, իհարկե կան ֆուտբոլիստներ, որ իրենց շատ վատ են դրսևորում, այդ խնդիրները, դա մեր ներքին խնդիրներն է, ես ձեզ խոստանում, որ հաստատ կլուծենք։ Առասարակ ինչ-որ կապված է ֆուտբոլին և մարզադաշտի հետ, իհարկե բնականաբար պատասխանատվությունը կրում եմ ֆեդերացիան ես, բայց մենք ունեինք պայմանագիր Արմմոբիլ կոչված այդ կազմակերպության հետ, որը տոմսերը պետք է իրանք հսկեն, պայմանագրի մեջ հստակ նշած էր, որ իրանք ինչ պետք անեն, նրանք պատճառաբանություններ են, ես բամուլով եմ հետևել, պատճառաբանություններ փորձել են մեղքը բարդել սրա նրա վրա, նման բաները իրականում դա չի համապատասխանում իրականությանը, մեղավորը հենց իրենք են, որովհետև իրենք թողել են մարդկանց մեծ հոսք առանց տոմսերի և այդ տոմսերով մնացած մի 100 մարդը չեն մտել մարզադաշտ, ընդամենը անվտանգությունից ելնելով, ոստիկանությունը փորձելա, որովհետև մասան հետևից հրելա, բոլորդ գիտեք, մտել են բոլորին ոստիկաններին վնասելով, մտել են մարզադաշտ, ստիպված ոստիկանները հետ են հրել, քանի որ այդ տոմսեր
բացում էին, երբ որ տոմսերով մարդիկ բտեն, մասան հրում էր։ Ուղղակի նրանք տուժել են զուտ այն առանց տոմս բասայի երեսից, որը ուղղակի ուժով փորձում էր մտել առանց տոմսի մարզադար։ Ընդհանրապես իրականությունը սա եղել, ամբողջ մեղավորությունը իմ անձնական կարծիքով ար մոբիլ ծառայության վրա է։ Բնականաբար մենք ար մոբիլի հետ ունենալու ենք խնդիրներ, այդ խնդիրներից ինչ կստացվի, եթե ունենանք հաջողություն, կփորձենք նրանց փոխածը։ Էնիկ Մխիթարյանը այն ֆուտբոլիստ է, որը ոնց որ բոլորն են, իհարկե իրավունք չունի նման բաներ ասել, իհարկե նորից դույն պրոբլեմները հուզված, խաղից պարտվել են, բոլորը գիտեք, ինքը այն ֆուտբոլիստ է, որ ամեն ինչ տալիս է խաղին, հուզված, այո, մեկ երկու ֆուտբոլիստեր կան, որոնք իրանց պահել են ուղղակի ցիրկի կլոնի նման, ասելը, բայց մեկը դա չի արդարացնում, ինքը իրավունք չուներ, այդ մասին կարող են խոսել միայն հավաքական մարզիչը և ֆեդերացիայի նախագահը։ Ինչ որ փոքր տոկոսային չափ կա, որը հնարավոր է, հույսեր կան, մենք հավաքենք այդ համապատասխան միավորը, որպեսզի մասնակցենք աշխարհի առաջացանը։ Բայց բոլորս էլ գիտենք, որ դա ռեալ չի, հնարավոր չի, որ բոլոր վեց խաղերը հաղթեն։ Բայց խնդիրը լինելու է այն, որ իհարկե բոլորս գիտենք, որ վնասված է մեր հավաքականի հեղինակության խնդիրը։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, եթե մարզիչին առաջ հենց այն խնդիրը լինելու, որ վերականգնեն մեր հավաքականի, մեր փայլուն խաղերը տեստի մեջ ժողովուրդը և նրա հեղինակությանը վերականգնելու խնդիրը։ Մնացած այն խնդիրը կստացվի շատ բարի, կհավաքենք համապատասխան միավորը, կմասնակցենք ամենաերջանիկ մարդը և ուրախացողը ես կլինեմ երևի։ Չի ստացվի, բայց այնուամենայնիվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ ապացուցենք մեր հավաքականը ուժեղ հավաքական է, մեր հավաքականը կարող է գեղեցիկ ֆուտբոլ խաղալ և պարտավոր է ուրախացնել իր երկրպագուներին։ Ես ձեզ հաստատ եմ ասում, եվրոպական լավագույն մարզադաշտերից մեկն լինելու, այդ թվում ծածկից սկսած, դստարանների փոխելուց, դրա մուտքերից, կարճ ասած եվրոպական լավագույն ստանդարտների մարզադաշտը լինելու, քանի որ 2022 թվականի Եվրոպայի առաջնությունը մենք պատրաստվում ենք այդ ներկայացնել Եվրոպայի առաջնությունը մի խմբի խաղեր էր, որպեսզի լինի երազանք մարզադաշտ։ Հիմա էլ եմ համարում, որ ես ճիշտ եմ արել, քանի որ ես գիտեմ, որ Վարդան Մինասյանի մասնագիտական ունակությունները, մարդկային հատկությունները, և ես գտնում եմ, որ Վարդան Մինասյանի հարցում ես հաստատ չեմ սխալվել։ Բոլորդ էլ գիտեք, երբ որ ես սխալվում եմ, կանեմ ասում կներեք, ես արել եմ սա սխալ և սխալի համար ներողություն եմ խնդրում։ Այն ինչպես հիմա ես բոլորի առաջ ուզում եմ ներողություն խնդրել այն երկրպագուներին, ովքեր չեն կարողացել գտնվել մարզադաշտում, որոնք տոմսերը ձեռքերը տուժել են և չեն կարողացել լինել իրենց սիրելի թիմի կողքին։ Վարդան Մինասյանը լավ մարզիչ է, Վարդան Մինասյանը պատրաստված մարզիչ է և մենք ունենալու ենք շատ Վարդան Մինասյանի գլխավորությամբ շատ լավ հավաքական, լավ խաղ, խաղերացույց տալու հավաքականը, և դուք դրանում համոզված եղեք։ Ընդամենը մի վեց ամիս առաջ մեր ազգային հատկությունը, Վարդան Մինասյանը այս ազգի ամենալավ մարդն էր, հիմա էլ ամենավատն է, միջին չկա, այս մեր մեջ միջին չկա, հավատացեք, Վարդան Մինասյանը լավ մարզիչ է։ Եվ ես չեմ ափսոսում, ես համարում եմ, որ ես իրոք ճիշտ եմ արել և տիրապետում եմ ֆուտբոլ մասնագիտությանը, որը անում եմ ես։